Բարի օր, հանրային ռադիոյի եթերում առանց տողատակի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարանն եմ, խոսել եւ խոսելու ենք խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է ուզեն հասարակությանն այսօր այս ցեղասպանության 110-րդ տարելիցն է եւ այսօր մենք որոշեցինք, որ չենք գնա այսպես ավանդական դարձած տարբերակների վրա, ցեղասպանագետների հետ չենք խոսի, պատմաբանների հետ չենք խոսի, խոսենք մարդու հետ, որը իր Գերդաստանի մաշկի վրա գիտի ինչ է ցեղասպանությունը, գիտի ինչ է վերապրել ցեղասպանությունը եւ ինչ է հասնել հաջողության։ Խոսքը վերաբերում է այսօր իմ զրուցակիցն է ավելի ճիշտ։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ Արազ Օզբիլիսին, բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Օզբիլիս, Արազով կդիմեմ, եթե դեմ չեք։ Արազ, դուք ցեղասպանության վերապրած այսպես Գերդաստանի ներկայացուցիչ եք եւ ընդ որում որը շարունակել է ապրել Թուրքիայում, դուք ծնվել եք Թուրքիայում։ Այո։ Ներկա Թուրքիայի տարածքում, եւ դեռ Թուրքիայում եք, ցեղասպանության մասին խոսում են ձեր ընտանիքում։ Դե ես շատ փոքր էի, երբ որ տեղափոխեցինք Հոլանդիա, 1.5 տարեկան էր։ Քուրս 86 թիվա, այսինքն ինքը 5 տարի մնացել է Թուրքիայում։ Եթե չեմ սխալվում, այդ վաղ մանկապարտեզն էլ է գնացել այնտեղ, բայց ես շատ փոքր էի, կարամ ասեմ, որ Հոլանդիայում մեծացել եմ, որ ասեմ Թուրքիայում խոսացել ենք դրա մասին, չէ, էլի, բայց Հոլանդիայում այսպես ասեմ, որ դե ինչպես հայ չես կարաս չիմանաս, տենց ասեմ, բայց իմ ծնողները մենք ամեն կիրակի եկեղեցին ենք գնացել ու ծնողներս միշտ այդ հայությունը միշտ պահպանել են։ Իմ ծնողները Տիգրանակերտցի են, այսինքն հիմիկվա Դիարբեկիր, երկուսն էլ այնտեղ են ծնվել ու 70 թիվերում, եթե չեմ սխալվում, իրանք տեղափոխել են Իստանբուլ, Բոլիս։ Ու այնտեղ իմ քուրը ու ես եմ ծնվել ու հետո գնացել ենք Հոլանդիա, որպես իմ ծնողները մտածել են ավելի ապահով, ավելի արդյունավետ լինի իրանց երեխեքի համար։ Բայց մեր մեծերը միշտ էլ պատմել են, դե երբ որ մեծանում ես, դու էլ հարցեր ունես, միշտ էլ հարցրել եմ ու դրա համար պատմել են ու պատասխաններ տվել են ու հետաքրքիր պատմություն կա, տենց ասեմ, որ օրինակ իմ մայրիկի պապայի ազգանունը Օրակչյան էր, բայց վերջում այդ Օրակով էր, վերջում իմ մամայի ազգանունը Դեմիրճյան էր, բայց իմ պապայի կողմը հայկական ազգանունը չի ունեցել, չեն հիշում, որովհետև իմ պապայի պապիկը 8 տարեկան էր այդ վաղ տեղասպանության ժամանակ ու ինքը իր դե հիմիկվա 8 տարեկան երեխեքին չեն կարող համեմատենք այդ վաղվա 8 տարեկան երեխային։ Ինքը ասում էր ես հայ եմ, ինքը շատ այդ ընտանիքը ով որ իրան վերցրել էր, ինքը ասեց ես հայ եմ, այո, ինքը ասեց ես հայ եմ ու տենց իրան ազգանունը տվել են Օզբիլիր, վերջումը ռ-ով ու դա նշանակում է դու գիտես քո ինքնությունը, դու գիտես դու ով ես։ Տենց ազգանուն էին տվել այդ վաղ ու երբ որ մենք գնացել ենք Թուրքիայից Հոլանդիա, տխտաբանությունով սխալվել են ու զ-ով գրել են ու տենց էլ մնացել է։ Հասկացա։ Իսկ այդ պատումների համաձայն ձեր հոր կողմը, ես փաստորեն ինչպես հասկացա, հայրը ձեր մնացել է եւ քույրիկները, չէ՞։ Այո։ Մորական կողմից մորքուրներ ունեմ, քերի ունեմ, քերիս Իստանբուլում ապրում, մորքուրներ ունեմ Իստանբուլում, հորքուրներ Գերմանիայում, Ֆրանսիայում, Ամերիկայում, տարբեր տեղեր ունենք։ Դասական հայկական ճակատագիր։ Շատ են եղել զոհերը ձեր Գերդաստաններում հայրական եւ մորական կողմից։ Հա։ Դե պապայից կողմից ես մենակ պապիկս պատմում էր,
ու հետո ճիշտ ասած տատիկիս հետ ոնց է ծանոթացել, էդի չգիտեմ, մի օր պետք է հարցնեմ, բայց իմ papas միշտ պատմում է, որ տատիկս թուրքերեն էլ դաժե չէր խոսում։ Միայն հայերեն։ Քուրդերեն ու հայերեն։ Քուրդերեն ու հայերեն։ Հա։ Դուք մի անգամ մի առթիվ ասել եք, որ ձեր հայրը հայերեն չգիտեր։ Այո։ Գիտեին իր քույրերը, ձեր օրաքույրները գիտեն, ինչպես էր ստացվել, որ մի ընտանիքում երեխաներից մեկը չգիտի, մյուսները գիտեն։ Իրանք Տիգրանագերտում գնացել են դպրոց, հայկական դպրոց Բոլիսում, երբ որ իրանք գնացել են Իստանբուլ, այնտեղ հայկական դպրոցներ կային, հիմա էլ կա, բայց papas կանի որ չի գնացել դպրոց, 8 տարեկանից ինքը փողոցում աշխատում էր, մի քիչ ինքը շատ էր փախնում, բայց իր քուրերը գնացել են դպրոց, իրանք շատ մաքուր արևմտահայերեն խոսում են, բայց papas չէ։ Իսկ հիմա Հիմա էլ չէ, դե մեծ տարիքից հետո դժվարանում է, իհարկե, բայց sense շատ պրիմիտիվ բաներ, այո, բայց հիմա էլ չէ։ Ձեր ծնողներին հարցել եք, ինչու երբ այն ժամանակ երբ դուք փոքր էիք, կոնկրետ ինչի հետ էր կապված որոշումը լքել Թուրքիան, ընդ որում ասացիք, որ ձեր քեռին այնտեղ է դեռ շարունակում էլի ազգականներ ունեք, որոշեցիք մամա ջան, պապա ջան, ինչու գնացին։ Ես հարցրել եմ։ Եվ մի օր քուրս հիվանդանում է ու քրոջ անունը Սելինա է։ Բայց իրանց համար սենց ասեմ, որ քրիստոնեական անունները հարցնում են, «Էս ինչ անունն է»։ Էս ինչ անուն ենք տվել երեխուն ու մի օր քրոջս հիվանդանում է, papas տանում է հիվանդանոց ու այդ օր ինքը չխայնանում է այդ հարցին։ Ասում է, չէ, մենք այստեղ գործ չունենք։ Մենք այստեղ չպետք է մնանք մեր երեխեքի համար ու իմ մամաս էլ երկու հատ անուն ուներ։ Իր անունը Սիլվա էր, բայց երբ որ փողոցում իրանք քայլում են, իրանց իմ մորքուրների հետ կամ papaիս հետ Սելմա են դիմում այդ վաղտ։ Իրանք ինձ պատմել են, որ հարցեր չառաջանան։ Նույն ձև քերիս ունի երկու անուն, մորքուրները սաղել երկու անուններով են մեծացել, որ վախից, որ մարդիկ չիմանան, որ հանգարց չիմանան, որ իրանք հայ են։ Դաժե ավելի հին ժամանակ մամաս ու papas պատմում են, որ իրանց այսինքն իրանց տատիկները չէ, իրանց այսինքն իմ տատիկ ու պապիկները Տիգրանագերտում երկելով են խոսացել իրանց հետ, որ երբ որ գնացել են ջուր վերցնելու, երկելով են գնացել, որ ոչ մեկ չհասկանան, որ իրանք խոսում են իրար հետ։ Ու էլի եղել է դեպքեր, որ ասել են հարսանիք ա եղել, օրինակ խնդիրներ առաջարկել ու դրա համար իրանք որոշել են, որ այստեղ մենք ապագա չենք տենում մեր երեխեքի համար, բայց հենց կոնկրետ այդ հիվանդանոցի դեպքը իմ papas միշտ ասել է, որ այդ վերջին կաթիլն է։ Վերջի կաթիլն է, այո։ Հիմա դուք ազգականներ ունեք Թուրքիայում։ Ենթադրում եմ, որ շփումը պահպանում եք, խոսում եք, զրուցում եք, ինչ որ բաներ քննարկում եք, նույնն է իրավիճակը, թե ինչ որ բան փոխվել է։ Դե տարիների ընթացքում այդ բոլոր հայերը մեծամասնությունը եղել են Քուրթուլուշ ռայոնում, էլի, Իստանբուլում։ Ու այդ վաղտ Քուրթուլուշում մի հատ տղամարդ առանց կոստյում չեք տենա, այսինքն հարուստի տեղեր, շատ բարձր մակարդակի մարդիկ են ապրել այնտեղ, դե մեծ բոլորը հայեր են եղել, բայց իրանք արդեն զգացել են, որ ժամանակն ընթացքում արդեն էդի կամաց կորում էր ու հիմա քուրեր ունեմ, այսինքն մորքուրս աղջիկները այնտեղ են մեծացել ու էլի պահում են իրանք այդ դպրոց գնալը, եկեղեցին գնալը,
եթե չեմ սխալվում, Բոլիսում 20-30-ից ավել հայկական եկեղեցին կա։ Ուղղակի չեն երևում։ Փակ տեղեր են, նեղ փողոցներում են։ Ես այնտեղ եղել եմ։ Ուզում եմ ասեմ, հատուկ այնպես են շինարարություն արել, որ եկեղեցին չերևան փողոցից։ Այո։ Ու նա էլի ունենք սպյուրքի հայեր, բայց Թուրքիայում հայությունը պահելը ես հպարտանում եմ էլի դրանով, տենց ասեմ, որովհետև դա շատ դժվար էր ու հիմա 25 թիվ է ու Իստանբուլում իմ կարծիքով ամբողջ աշխարհից մարդիկ կային, ապրում են ու հարցնում եմ իհարկե, բայց իրանք չնշում չկա, ես 16 թիվ ես տեղափոխել էի Բեշիկտաշ ակումբը ու տենց չի որ այնտեղ չնշում ես զգում, որ երբ որ այնտեղ ես կամ ուրիշ են վերաբերում, ես անկեղծ ասեմ այդ զգացությունը չեմ ունեցել, բայց իմ տատիկը միշտ ասում էր դաժե որ ոսկի խնձոր էլ տան ջեբը չպետք է դնես։ Դրա համար չգիտեմ ոնց ինչ են իրանք զգում, բայց իրանք սովորել են։ Եղել է դեպքեր, որ կարող է փոշմանել են, մենք քիչ ենք գնացել, բայց մյուս կողմից էլ իրանք ես իմ papas ու մամասն են այդ զգացումը միշտ ունեցել են, որ հա, էսի հիմիկվա Թուրքիա է, բայց մենք համարում ենք, որ չէ, մերն է։ Այդ առումով որ մերն է եղել ու իհարկե Բոլիսը հին ժամանակ Կոնստանտինոպոլ եւ այլն, բայց մի քիչ ուրիշ է էլի իրանց պատմությունը դրանով, որ իրանք համարում են, չէ, էսի մերը մենք պետք է պաշտպանենք, մենք պետք է այդ հայությունը պահենք այստեղ, բայց իմ կարծիքով գնալով քիչանում ենք, ընդեղել ենք քիչանում, որովհետև ջահել սերունդը կարող է այդ մեծ մտածելակերպը չունենան, կամ չգիտեմ, ուզես դու ամեն օր ավտոբուս եթե գնում ես դպրոց, իրանց մեծամասնությունները իրանց հետ ես լինելու։ Ու գնալով եթե չգիտեմ, հայը հետ չամուսնանա, արդեն գնալով կքչանա էլի այդ ամեն ինչը։ Դուք հիշատակեցիք ձեր կյանքի այն հատվածը, երբ դուք Ֆեներբախչեում էիք խաղում։ Ներողություն, Բեշիկտաշում էիք խաղում։ Ես հիշում եմ, որ Հայաստանում ոչ միանշանակ էր շատ ձեր այդ որոշումը ընդունվել, քննադատության ալիք կար, ինչպես կարող է մեր ձեզ սիրում են, մինչև հիմա էլ սիրում են, գիտեք։ Մեր սիրելի Արազը գնա թուրքական ակումբում խաղալու, հետևում էիք այդ քննարկումներին այն ժամանակ։ Ես այո, իհարկե լսել եմ, տենց չի որ չեմ լսել, բայց ես էլ միշտ այդ մյուս կողմից եմ նայել, հիմա անկեղծ ասում եմ, որ ամբողջ Հայաստանը գնում է Թուրքիայում, գնացել է հանգստացել է, փողացախսում այնտեղ։ Բայց ես գնացել եմ, փող աշխատել եմ։ Ու ես մեծ նպատակներով էի գնացել, որ մի հատ հայ ֆուտբոլիստ է, որը որ Թուրքիայում խաղացել է ու մեր պատիվը բարձր պահի։ Հիմա չստացվեց կամ շատ չխաղացել եմ, կարող է սխալվել եմ, բայց ես էլ այդ մեդալի մյուս կողմից եմ նայում։ Ես իհարկե շատ լավ գիտակցում եմ, որ դա շատ դժվար քայլ է, բայց մյուս կողմից էր, եթե լիքը հայեր կային ու լիքը եկեղեցիներ կային ու Բեշիկտաշի ամենամեծ երկրպագուների լիդերը, տենց ասեմ, ինքն էլ է հայ։ Դրա համար իհարկե վերլուծել է այդ ամեն ինչը, բայց նորից եմ ասում, ես շատ մեծ նպատակներով էի գնացել։ Բայց դաժե այդ վաղտ, երբ որ ես գնացել եմ 2016 թիվ, բայց Հայաստանից ակումբներ գնում էին, այնտեղ վերապատրաստում են հունվարին, Ալանիա, Անտալիա գնում են վերապատրաստում են անում, կամ չգիտեմ, ֆեդերացիայից մրցավարներ են գնում, այնտեղ վերապատրաստում են անում, կամ ընդհանրապես եթե քննադատում էին այդ վաղտ ոչ մեկ չպետք է գնայի կամ գործ չպետք է անեին,
բայց դաժե 16 թիվ տենց ասեմ, որ ապրիլին էր, եթե չեմ սխալվում, այդ դեպքեր չի եղել։ Այդ վախտնել էր, որ փորձել են այդ հարաբերությունը մի քիչ լավացնեն, այդ ամեն ինչը, այդ լարվածությունը ուրիշ ձևեր ու աշխարհը իհարկե հիմա էլ եթե նայում ենք փորձում է մեր ղեկավարները փորձում են այդ ամեն ինչը ոնց ասեմ լավացնեն այդ հարաբերությունները, այդ ամեն ինչը։ Նորից եմ ասում, ես մեծ նպատակներով եի գնացել, որ առաջ այդ նպատակներ։ Այո, այդ որ հայ ֆուտբոլիստը, որ այնտեղ աստղ որ ելնեմ, դա իմ համար շատ մեծ հպարտություն կլիներ։ Էլի կային, որ ես գոլ եմ խփել, որ բոլորը ուրախացել են, բայց ես ինչպես հայ եմ գոլ խփել, չէ՞։ Ու շատ քիչ եմ խաղացել, բայց իհարկե այդ ֆինանսական կողմն էլ կար։ Եթե շատ դժվար վնասվածքից հետո առաջարկ չունես ու այնտեղ շատ լավ առաջարկ ունես ու դու կարաս քո ընտանիքը ապահովես, իմանալով որ ես էլի բարեկամներ ունեմ այնտեղ ու իրանք ոնց են ապրում այնտեղ եկեղեցիներ հայոց պատմությունը ոնց են պահում այդ ամեն ինչը, դրա համար որոշել եմ որ այդ քայլը անեի։ Ու հիմա իմ տղամասում դաշտ եմ սարքել կամ այստեղ սեփական տուն եմ սարքել, ուզում եմ ասեմ տենց չի որ էլի եմ ասում մարդիկ գնում են ամեն տարի այնտեղ հանգստանալու, բայց ես գնացել եմ այնտեղ փող աշխատել եմ ու ծախսում եմ իմ երկրում այստեղ։ Հա, ես այդ կարգի ռազմահայրենասերների ճանաչում եմ շատերին։ Դուք այն քիչ ֆուտբոլիստներից եք, որը իր կարիերայի այսպես ամենասկզբում համարյա միջազգային կարիերայի ընտրության հնարավորություն ուներ ընտրել Նիդերլանդների հավաքականի եւ Հայաստանի ազգային հավաքականի միջեւ, ընդ որում սկզբում, եթե ես չեմ սխալվում, ձեր որոշումը այսպես ավելի շատ ուղղված էր դեպի Նիդերլանդներ, բայց հետո այնուամենայնիվ որոշեցիք, որ պետք է խաղաք Հայաստանում։ Ինչու՞։ Չէ, տենց չէր, որ այն սկզբից նայեք, դա շատ դժվար հիմա որ վերլուծում եմ հետ եմ նայում, այդ տարիքի համար դու միջև 21 տարեկան պետք է այդ որոշումը կայացնես։ Իսկ քանի ես որ վնասվածքներ եմ ունեցել, շատ ուշ եմ 20 տարեկան է, որ այսինքն առաջի խաղը խաղացել եմ առաջի թիմում Այաքսում։ Ու հենց իմ կարիերայի սկիզբն էր ու ինձ հրավիրել են Նիդերլանդերի երիտասարդ 21-եր էլի, այսինքն ամենաբարձր թիմի տակը։ Ու հրավեր է ստացել Հայաստանի հավաքականի առաջի թիմից։ Եթե նայում էի իմ կարիերայի համար, իհարկե ավելի բարձր կլիներ, որ Նիդերլանդների հավաքականին կխաղայի։ Ու եթե ես նայում եմ ովքեր են իմ սերունդն եղել ու ովքեր են որ խաղացել են, մեծ շանս կունենայի երևի։ Բայց հենց դրա համար, որ ես հայերեն չէր խոսում այդ վաղտ, հենց իմ ծնողները, որ այդ հայոց այդ հայելնելը որ պահել են այդքան, ու ինձի քաշում էր, որ չէ ես պետք է մի բան հետ անեմ իմ երկրի համար, ու դրա համար որոշել էր, որ Հայաստանի համար խաղայի։ Այսինքն սրտով էի որոշել։ Չեք փոշմանել։ Չէ։ Չի լինում այդպես, որ պահի տակ երեկոյան է, որ մենակ եք մնացել։ Չէ, մարդը Հոլանդիայում խաղայի հիմա, չգիտեմ։ Չէ։ Ու գիտեք ինչի համար, որովհետև ես իմ մայրենի լեզու եմ սովորել։ Իմ երեխեքը հայերեն խոսում էին։ Ինչքան որ ես չէի խոսում, ես շատ էի ուզում, որ իմ երեխեքը հայերեն անպայման պետք է խոսան։ Այստեղ եմ ապրում։ Իմ երեխեքը հայկական անուններ ունեն։ Դրա համար շատ ֆուտբոլից բացին էլ կյանք կա, էլի։ Ֆուտբոլը խաղում ես այո 10-15, եթե բախտդ բերի 20 տարի կխաղաս։ Բայց դա քո կյանքի մի մասն է ու իհարկե շատ հպարտ եմ իմ կարիերայի մասին
բայց բացի ֆուտբոլից էլ կյանք կա ու այդ Հայաստանի մարզաշապիկ հակնելուց այդ դրոշակի տակ խաղալու դա ոչ մի բանի հետ չեմ կարող համեմատեմ էլի այդ զգացությունը Դուք բացի հավաքականների միջև ընտրություն անելուց նաև հետո արդեն կարող եք ընտրություն անել ու ունեիք այդ ընտրությունը ապրել Եվրոպայի ցանկացած երկրում Նիդերլանդներից սկսած բայց դուք ընտրեցիք Հայաստանում ապրելու տարբերակը Հայաստանում ընտանիքով այստեղ հիմնավոր ապրելու բնակվելու տարբերակը ինչու հետ էր կապված այդ որոշումը ինչու այդպես որոշեցիք դուք որքանով որ ես եմ տեղյակ ապահովված մարդ եք կարող եք ապահով ապրել ասենք Ամստերդամի ամենալավ թաղամասերից որևէ մեկում երեխաները գնային հրաշալի եվրոպական դպրոցներ, ստանային եվրոպական կրթություն եւ այսպես շարունակ կարելի անդադ թվարկել, բայց դուք որոշեցիք գալ բնակվել Ավանում, գաղտնիք չի իհարկե, բնակվել Ավանում, երբեմն ես տեսնում եմ որ դուք իջնում եք երեխաների հետ եք, երբեմն գնդակ տշվում ձեր երեխաների չեն որում բակի երեխաների հետ Ինչու վկայացրեցիք այդ որոշումը Դե երբ որ ես որոշել եմ որ կայ Հայաստան խաղայի իմ կարիերայի վերջի տարիները ես նպատակ արդեն ունեի որ իմ կարիերայից հետո ուզում եմ Հայաստանում ֆուտբոլը զարգացնեմ մի բանով օգուտ տամ իմ երկրին ինչպես ֆուտբոլիստի ժամանակ որ որոշել եմ որ Հայաստանի դրոշակի տակ խաղալ նույնպես որոշել եմ որ կարիերայից հետո մի բանով կարամ օգնեմ իմ երկրին ու տարբեր երկիրներում որ ապրել եմ ու ճիշտ եք ասում այո ես ցանկացած երկիրում կարամ ապրեմ բայց իմ համար երեխեքի համար ավելի ապահով ավելի լավ տեղ չկա Ես շատերին գիտեմ որ երեխաներին այստեղից փախցնում են որ վաղը սահմանին չկանգնեն զենքի տակ չմտնեն վտանգավոր է բանը Դա շատ դժվար է, բայց ապահով ասելուց այնա որ Հոլանդիայում ես իմ երեխան չէի թողում որ չգիտեմ ներքև Բաքում դե մեր տանդեմը սեփական տունը այնտեղ որ խաղում են միշտ մտահոգություն ունեմ բայց այստեղ էդի չունեմ, այդ նկատի ունեմ, որ ապահով այնտեղ քանի որ Եվրոպայում կյանքը շատ արագ է, ամեն ինչ շատ արագ է գնում, այնտեղ մտածելակերպն էլ է նախ ուրիշ, այնտեղ ես մի քիչ այդ առումով մի քիչ հին եմ, տրադիցիոնալ եմ, որ դե կամաց անկեղծ ասեմ, էդի Հայաստանում էլ է գալի, որպես համ տղամարդ, համ կնայքը պետք է աշխատեն, որ կարողանաս ապրես, բայց Եվրոպայում դա շուտվանից է տենց։ Այսինքն այնտեղ տղամարդ ու կնիկներ աշխատում են ու իրանց երեխեքը մեծանում են, մենք մանկապարտեզում ու դպրոցում։ Գալիս են ժամը 6-ից աշխատանքից հետո, իրանց երեխեքին 2 ժամ տենում են ու ժամը 8-ին լույսերը անջատում են ու քնում են։ Ու տենց մի քիչ ռոբոտային կյանքն է այնտեղ։ ու դա մեծամասնության Եվրոպայում տենց է կային երկիրներ ինչքան ներքև գնանք այսինքն Իսպանիա, Իտալիա այնտեղ մի քիչ մտածելակերպը ավելի մոտիկ է կանցթե վերևները բայց էլի տարբեր են այդ մոտոցումը մտածելակերպը ու Եվրոպայում շատ դեպքեր կա օրինակ որ իմ երեխան խաղապարակ խաղա ներքև Բաքում եթե ուրիշ երեխան մի բան չանի կամ իմ երեխան ուրիշ ծնողը կարա ասի այդ երեխուն որ տղա ջան աղջիկ ջան մի արա ցենց ու նորմալ է բայց Եվրոպայում ամեն երեխա ոնց որ ինքնուրույն ծնողները ինքնուրույն ես ու ես բայց այստեղ էլ հետ մենք կուլտուրան կա այդ Եվրոպայում չկա ու դաժե տենց ասեմ որ դպրոցում ծնողները գնում են դպրոցում հա ես լսում եմ որ այստեղ էլ կա որ բայց իմ համար դաստիարակում են մեծամասնությունը դպրոցները քո երեխուն այո
տուննել ծնողները, բայց եթե ժամերին առումով նայես, շատ քիչ ժամանակ ես անցկացնում այդ փոքր տարիքները երեխեքների հետ։ Ինչպես ծնող, եթե աշխատանքի առումով նայես, այո, մենք այդ հնարավորություն ունենք, որ մենք մի քիչ ավելի շատ զբաղվում ենք մեր երեխեքի հետ, բայց Եվրոպայում տենց չի։ Ու այնտեղ դպրոցի խնդիրներ էլ կային, այդ ամեն ինչ հաշվի առնելով որոշել ենք, որ գոնե հիմքը պետք է ստեղ լինի։ Որոշումը կայացրեցիք, դուք Հայաստանում եք, ընդ որում ձեզ սիրել են ու շարունակում են սիրել։ Իմիջիալոց մի քիչ անսպասելի չէր ձեր համար այն համընդհանուր սերը, որ դուք վայելում եք այն ժամանակ, երբ խաղում եք ազգային հավաքականում։ Այսպես սպասում եք, որ հանկարծ կդառնաք հասարակության ֆուտբոլային հանրության սիրելիներից մեկը։ Չգիտեմ, ես առաջի օրվանից, առաջի խաղից բոլորի կողմից սիրարված եմ զգացել, էլի, որ բոլորը ինձ սիրել են։ Դրա համար ես ամենաբարձր մակարդակում եմ խաղացել, ամենածածր մակարդակում եմ խաղացել, բայց ես միշտ ինձ գնահատված եմ զգացել, դրա համար շատ շնորհակալ եմ, բայց չես կարող ասես քո կարիերայի սկիզբը վերջում էլ տենց կլինի, թե չէ։ Իհարկե արդյունքն էլ է շատ կարևոր, բայց իմ կարծիքով մարդիկ գնահատում են անկեղծ լինելը, ազնիվ լինելը, ու ոնց կա տենց եմ, էլի, ես չեմ կարող ինձ ուրիշ ձևով ցույց տամ։ Հիմա դուք մարդ եք, որը Թուրքիան գիտի ներսից, քանի որ ծնունդը դեռնենք մի կողմ, դուք այնտեղ խաղացել եք, դուք այնտեղ աշխատել եք եւ հրաշալի գիտեք Հայաստանը ներսից։ Ձեր կարծիքով հաշվի առնելով այն ամենը, ինչ որ դուք գիտեք, արդյոք հնարավոր է մի օր գա, երբ հայերն ու թուրքերը կդառնան նորմալ հարևաններ։ Ուղղակի նորմալ հարևաններ։ Շատ դժվար հարց եք տալի։ Շատ դժվար է իմ համար էդի պատասխանելը։ Բարեկամներ չէ, ընկերներ չէ։ Նայեք, ես ձեզ ուրիշ օրինակ ասելով, ես Հոլանդիայում որ մեծացել եմ, ես ունեցել եմ իմ դասընկերները, որը որ թուրք են եղել կամ ֆուտբոլում են եղել ու կային հայեր, այդի բոլոր ազգերի մոտ կա, որ կամ լավ մարդիկ կամ վատ մարդիկ, ու այդի բոլոր ազգերի մոտ կա, բայց որ կարողանամ ասեմ այդ մի օր այդ ամբողջ պատմությունը չգիտեմ, հա, օրինակ Ամերիկա, Ճապոնիա, այդ կամ Գերմանիա եւ այլն այդ մնացած երկիրները, բայց կան մերը մի քիչ ուրիշ է։ Չեմ կարող պատասխան տամ։ Մարդկային առումով ուզում ես որ տենց լինի, բայց հավատալը դրան շատ դժվար է։ Այսինքն Թուրքիան չի փոխվել ասես։ Իհարկե փոխվել է։ Բայց դեպի լավ, դեպի վատ ու հետագայում ինչ է լինելու, դա ոնց կարամ պատասխան տամ դրան։ Հասկացա։ Չէ, մարդիկ կան որ պատասխանում են։ Չէ, չգիտեմ, նայեք, ես շատ փոքր մարդ եմ, որ կարողանամ տենց մեծ հարցին պատասխան տամ, որ կյանքում դա լավ ալնելու կամ հարաբերությունը լավ ալնելու, դա ոնց կարամ իմանամ։ Դուք փոքր մարդ եք, դուք համեստ մարդ եք, շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ այսօր իմ զրուցակիցն էր Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի նախկին ֆուտբոլիստ Արազ Օզբիլիսը, ես Լևոն Սարդարանն եմ, կհանդիպենք արդեն վաղը նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։